Եմ որ պետի պետությանը կեսարինը կեսարին ասուն ասուն դի փաստը, բայց ես ու մենք ավելի կարևոր արդը, հայրենիքն ենք տվել, ենք ելենք բանից ենք խոսում, դա վաղտը չի։ Այն քաղաքացիները, ովքեր կհրաժարվեն ներկայացնել վարձակալությունից ստացված իրենց եկամուտները, փետրվարի 1-ից սկսված կտուգանվեն։ Թե ինչ կարծիք ունեն քաղաքացիները որոշման վերաբերյալ, ArmLur.am-ը շրջել է Երևանի փողոցներով զրուցել քաղաքացիների հետ։ Թե եթե աշխատումը պետք է վճարի։ Միանշանակ։ Որևէ պարտավորեն վճարեն։ Հա լավ են անում, ճիշտ, մի անգամ միանշանակ, իհարկե։ Ի վիճակի է հարկը վճարելու։ Դե եթե օգուտ ունեն, թող հարկը վճարեն, նա չի չվճարեն։ Նորմալ երկիր ենք ուզում դառնանք, պետք է դառնանք վերջը, թե չէ։ Շատ սխալ։ Ասեմ ինչի, որովհետև ամեն մարդ ուզում է հիմա այս ներկա վիճակին, այս խայտառակ վիճակի մեջ են գտնվում Երևանում մարդիկ վարձակալեն, որպեսզի կարողանան իրանց ընտանիքը պահպանեն, իրանց հոգսերը թեթևացնեն, կարողանան բարգ վարկերը վճարեն, չեն կարողանում ի վիճակի չեն ստիպված լինելով իրենք իրենց տները վարձով են տալիս, որպեսզի կարողանան իրենց հոգսերը թեթևացնեն։ Հիմա դեռ այդ տարին այդ կյանքը չի, որ ինչ-որ կարողանան վարձատրեն, ասենք պետության տուրք վճարեն, դեռ հլը վաղ է։ Ես կարծում եմ գոնե մի 5 տարի պետք է, որպեսի անցնի, որ մարդիկ ապաքինվեն, կարողանան տվյալ ընտանիքները վճարեն պետական տուրքը։ Ես համարում եմ, որ դա սխալ է, ճիշտ չի դա, ճիշտ քա չի դա։ Կարծում եմ այո։ Ցանկացած պարագայում պետությունը զարգանալու համար պետք է հարկ վճարվի, անկախ նրանից ինչ գործունեություն է ծավալվում, բնակարանը վարձակալվում, թե առևտուրը արվում, գոյացած եկամուտից հարկը պիտի վճարի։ Այդ արդեն հարցի մյուս կողմն է, համաձայն եմ ձեզ հետ, միգուցե ինչ-որ նեղություն տրվում է ժողովրդին, միգուցե չէ, հաստատ, բայց համենայն դեպս օրենքը մնում է օրենք, բոլորս հավասար ենք օրենքի առաջ։ Նայք, տեսեք, ոնց է շուկայում, հա, կան մարդիկ, որոնք բարեխղճորեն են, հա, տրամադրում բնակարանները, խղճով են մոտենում մարդկանց, հատկապես արցախյան իրադարձություններից հետո, ու եթե այս օրենքը իրանց վրա է տարածվում, դա արդար չէ, բայց մարդիկ, որոնք չափից դուրս անարդարացիորեն բարձր են գնահատել իրենց բնակարանները, թե պետ ընդհանրապես հարիր չէր, համապատասխան չէր, էլի, լավ չձևակերպեց ես, պետք է ջնջեք ես մասը, թե պետ են մարդիկ, ովքեր իրենց ոչ բարվոք վիճակում գտնվող բնակարանները վարձույթով են տալիս ու ան բարեխղճորեն շատ բարձր վարձեն պահանջում, իհարկե ինչ-որտեղ պիտի պատժեն։ Սա գործերը թողել ենք, դրան էինք ասել, այնքան կարևոր բաներ ունենք, թող դրանով զբաղվեն։ Կարծում եմ, որ այո, որովհետև եկամուտ են ստանում և պարտավորված են հարկեր մուծել։ Կարծում եմ, այո, ճիշտ է, ժողովրդի համար, շատերի համար, ովքեր բարձր են տալիս, երևի ցանկալի չի, բայց կարծում եմ արդար որոշումը։ Իսկ ժողովրդի վիճակային սովորներում է հարկ վճարել։ Գիտեք, ներիչների երևի պետք է հարկեր վճարենք, որպեսզի կարողանանք պետությունը գոյատևել։ Հա, ժողովրդի վիճակը միգուցե այդքան էլ լավ չի, հաստատ այդքան էլ լավ չի, բայց ինչ արած, մեր իրականությունը այդպիսին է։ Նանի Կաղասյան, Հովսեփ Հովսեփյան, ArmLur, լրատվական։